Արևելյան գործընկերության երկրների զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչները առցանց մամուլի ասուլոսում քննարկել են մամուլի ոլորտում մշակութային բազմազանության հարցերը։ Հյուրերից մեկը եղել է Մոլդովայի Հանրապետության խորհրդարանի նախկին նախագահ Անդրիան Կանդոն։ Նա ՍԲՍ Երուսալիքին տված հարցազրույցում պատասխանել է Ադրբեջանի և Մոլդովայի միջև նմանության և երկու երկրների զարգացման հեռանկարների վերաբերյալ հարցերին։ Մեր երկրները Մոլդովան և Ադրբեջանը անցել են նման զարգացման ժամանակահատված։ Երկու երկրներն անցել են տարբեր կրթական ինստիտուտների ստեղծումից, ստեղծվել է զանգվածային լրատվամիջոցների, ազատ խոսքի, ազատ մամուլի մասին օրենսդրություն, կան լավ արդյունքներ։ Միևնույն ժամանակ Ադրբեջանը իր աշխարհագրական դիրքի, նավթի ու գազի շնորհիվ ունի զարգացած ենթակառուցվածք, սակայն մեր երկրները դեռ գտնվում են զարգացման փուլում։ Եթե համեմատենք զարգացած երկրների Անգլիայի և Գերմանիայի հետ, ապա այս գործընթացները այնտեղ տեղի ունեցել 50 տարի առաջ։ Մենք պետք է նրանց հասնենք կարճ ժամանակահատվածում։ Մոլդովայի նախկին խոսնակ Անդրիան Կանդոն ներկայացրել է մամուլի ոլորտի վրա ազդեցությունը, կարևոր խնդիրները մնում են առաջնահերթությունից դուրս թեմայով զեկույց, որում շոշափել է Մոլդովայի իրավիճակը և զուգահեռները անցկացրել արևելյան գործընկերության երկրների հետ։